այս համարը գրող Հովանեսը գրտնած էր դիրոջը գործքին վրա, դիրոջը քիրքն էր, և գարձեք դե հավատաց, որ սա այն մարտեղացյալ աստվածն է, որ մարդու գերբարանքի մեջ հայտնվեցավ։ Եվ ես բահմը, մենք կարիք ունինք մտածելու սիրեիներ այս մասին։ Արդյոք Աստված այնքան մոտեցավ մեզ այս աստիճան։ Արդյոք Աստված բնագություն հաստատեց մեր մեջ, վրանը տրավ մեր մեջ։ Արդյոք երբ մոտենամ այս անձնավորության, գիտեք հավանաբար այս մտքերը նաև Հովանես Արաքյալի մտքի մեջ կանցնեին, արդյոք երբ մոտենամ ես այս անձին, միտե ես Աստուծո մոտեցած կլամ։ Եվ Հովանեսը սկսավ մոտենալ, և մոտենալ, և գտավ, որ Աստված գտնունի զինք, Հիսուս Քրիստոսի մարմնի անձնավորության ընդմեջ են, և որոշեց արնել ամեն ինչ, որ կարելի է արնել մարտեղացյալ բրկչեն։ Հովանեսի մասին է խոսքը, և գսե գրտնեցավ իր գուրցքին վրա, գրտնեցավ իր քիրգին մեջ, որը հոր քիրգն էր, և հավատաց, որ միակ որդին, որ Աստուծո քիրգն էր, մեր մեջ բնագություն հաստատեց, և գարձեք Հովանեսը ուզեց տապանցել այդ աստվածացման այդ քրգին մեջ, և ուզեց ներտապանցել Աստուծո խորքերուն մեջ, և անոր համար է, որ Հովանեսը գրտնեցավ Քրիստոսի գուրցքին վրա։ Եվ երբ որ գրտնեցավ Քրիստոսի քիրգը, Քրիստոսի գուրցքին, այսինքն երբ որ գրտնեցավ և մտավ աստվածության խորքերը, հասկացավ այն քիրգը, որուն մասին Դավիթն ալ խոսեցավ, գիտեք, բայց Դավիթը փոխաբերական իմաստով հասկացավ և սկաց, և հոգևոր իմաստով դա մեկնաբանեց, երբ որ ասավ հայրս և մայրս զիս լքեցին, բայց Աստված զիս իր քիրգը արավ։ Սակայն Հովանեսը բարացի փորձառությունը ապրեցավ, նույնպես, և այս քրգեն դուրս գալով, Քրիստոսի քրգեն դուրս գալով գրեց այս համարները։ Ան որ գսե սկիզբեն էր, առաջին Հովանում եք, սկիզբեն էր, որուն համար լսեցինք, լսեցին ձայնը, որը մեր աչքերով տեսանք, որուն նայեցանք ու մեր ձեռքերը շոշափեցին զինք։ Եվ գսե, երբ որ վստահեցա և տեսա աչքովս և շոշափեցի ձեռքովս, որ ինքն է մարմնացյալ Աստվածորդին, համարցագեցա շոշափել զինք։ Գսե, մեր ձեռքերը շոշափեցին զինք, որպեսի մենք վստահ ելանք, որ սա երաշ չէ, սա հայտնություն չէ, սա Աստված է, որ բնագություն հաստատեց մեր մեջ Հիսուս Քրիստոս մարդով։